<ETS> ադրբեջանը դիրախավորում է Արցախում հայկական հետքը, ադրբեջանցիները պղծում են հայկական եկեղեցիներն ու գերեզմանները հատկապես Հադրութում։ Ամերիկյան կառավարությունն է պաշտոնապես արձանագրում կան ադրբեջանական վանդալիզմի ապացույցներ։ Միջազգային քրոնիկական ազատության հարցերով հանձնաժողովի զեկույցի ադրբեջանին վերաբերող հատվածում հատուկ շեշտվում է, որ պատերազմի օրերին ադրբեջանը երկու անգամ ծիրախավորել է Շուշիի Ղազանչեծոցը։ Human Rights Watch-ը պարզել է, որ այդ հարձակումները ամենայն հավանականությամբ եղել webdriver պատերազմական հանցագործություն են, որը պետք է ուսումնասիրվի ու քնվի դատական կարգով։ Թուրքիայում հայերին ահաբեկում են եւ դրա պատճառը զեկություն նշվում է հստակ Թուրքիայի իշխանությունների ատելության խոսքն է սկսած նախագահից, որի հերետորաբանությունը հավասար է բռնության կոչերի։ Նախագահի օրինակին հետևում են մյուս պաշտոնյաները, նրանց սովորական թուրքերը։ Մայիսին միմարտ փորձել է հրկիզել հայկական եկեղեցին հայերին մեղադրելով կորոնավիրուսը Թուրքիա բերելու մեջ։ Նույն ամսին մեկ այլ մարդ բարձրացել է հայկական եկեղեցու պարոսը գրվա փորձելով փոկելի եկեղեցու խաչը Խոսքն աղմկահարույց այս դեպքերի մասին է։ Ամերիկյան զեկույցում ընդգծվում է, որ Թուրքիայում հայերի դեմ թուրք-ազգայնամոլների գործողություններն ու բողոքներն ավելի են շատացել Արցախում պատերազմի օրերին եւ դրանից հետո։ Նշվում է նաեւ, որ Թուրքիայի իշխանությունները դիտาวորիալ թեժացնում են դժնամական միջավայրն այդ երկրում ահաբեկման բացահայտ փորձերով, կaskazի տակ դնելով Թուրքիայում ապրելու հայերի իրավունքը։ Անի Աբեդյան, Ժամլարդվական